Գող հարուտ, դժբախտություն։ Բղշտացիները հարցակվեցին Իսրայելի վրա։ Իսրայելը նրանց դեմ պատերազմի ելավ եւ պարտվեց։ Ռազմի դաշտում ընկավ 4000 զինվոր։ Իսրայելի ավակներն ասացին. «Ինչու տերն այսօր մեզ պարտուցան մատնեց։ Սելովից բերենք մեր աստծու դիտապանակը, որ մեզ մոտ լինիումես ֆրկի մեր ճշտամիների ձեռքից»։ Ավակները մարտիկ ուղարկեցին Սելով, որոնք այնտեղից բերեցին Աստծո ուխտի տապանակը։ Հերրի երկու որթիները՝ Օփնին եւ Փենեսը, տապանակի հետ գնացին։ Երբ տապանակը բանակատեղի |"); βέρվեց, ամբողջ Իսրայելի բանակը բարձրաձայն աղաղակեց։ Աղաղակը լսելով բղշտացիներն ասացին. «Այսինչ բարձրագոյն աղաղակ է իսրայելացիների բանակատեղիում։ Երբ նրանք իմացան, որ Աստծո ուխտի տապանակն է բերվել, շատ վախեցան եւ ասացին. Նրանց աստվածները եկել են բանակատեղի։ Ոայ մեզ այս զորավոր աստվածների ձեռքից ով պիտի մեզ փրկի։ Նրանք այն աստվածներն էին, որ Եգիպտոսին հարվածեցին։ Փղշտացիները պատերազմեցին նրանց դեմ եւ բոլոր իսրայելացիները փախան դեպի իրենց տները։ մեծ կոտորած տեղի ունեցավ եւ աստծու ուխտի տապանակը ģերվեց։ ՀԵգիի երկու worthիները Օփնին ու Փենեսը սպանվեցին։ Այդտուր ամի մարդ բանակատեղից վազելով եկավ սելով։ Հեղին նստած էր ծաճարի մոտքի մոտ եւ նայում էր ճանապարին։ Նրա սիրտը աստծու ապանակի համար տագնապում էր։ Այդ մարդը քաղաք մտնելով գույժ հողորթի ժողովրդին։ Մարդիկ սկսեցին աղաղակել։ Հեղին լսելով աղաղակը հետը քրքրվեց դրապաճարով։ Բանակատեղից եկած մարդը մոտեցավ հեղին եւ պատմեց թե ինչպես potereազմում պարտվեցին իսրայելացիները ինչպես գերվեց աստուուխ դիտապանակը եւ որ հեղիի երկու աթիները սփանվեցին հեղին լսելով այս ամենը աթորից ընկավ ողնաշարը կոտրեց եւ մահացավ նա շատ ծեր եւ ցանրացած մարդ էր